Ներկայացնում ենք հուլիսի 29-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հակառակորդի գրագից Նախօրեին պայմանագրային զինծառայող է վիրավորվել։ Այս մասին Facebook-ի իր էջում հայտնել է Հայաստանի պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արծրուն Հովանիսյանը։ Պայմանագրային զինծառայող կրտսեր սերժանտ Վլադիմիր Հայկազի Օսիպյանի վիճակը բավարար է, կյանքին վտանգ չի սպառնում։ Նախօրեին նա վիրավորվել է Հակառակորդի գրագից, նշել է Հովանիսյանը։ Նշենք, որ Նախօրեին Հայաստանի սահմանի հյուսիսարևելյան հատվածում Հակառակորդի գրակոչից զոհվել է Հայաստանի զինված ուժերի պայմանագրային զինծառայող 1995 թվականին ծնված Արման Արայիկի Բուղադարյանը։ Քրեական գործ է հարուցվել Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակած դատավորի նկատմամբ։ Ազատություն ռադիոկայանի հաղորդմամբ բարձրագույն դատական խորհուրդը հուլիսի 27-ին բավարարել է գլխավոր դատախազության միջնորդությունը Քրեական գործ հարուցել Ռոբերտ Քոչարյանի գործը քննող ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Դավիթ Գրիգորյանի նկատմամբ եւ ըստ այդմ ժամանակավորապես կասեցնել նրա լիազորությունները որպես դատավոր։ Աղբյուրի հաղորդմամբ Քրեական գործ հարուցելու դատախազության միջնորդությունը բավարարվել է երկու դրվագով, երրորդով մերժվել։ Գործի մանրամասները բարձրագույն դատական խորհուրդը չի հրապարակում։ Վարդավառին 25-ամյա մի երիտասարդ հեղուկ է լցրել 27-ամյա և 43-ամյա երկու քաղաքացիների վրա։ Ինչպես հայտնում է ոստիկանության մամուլի ծառայությունը, հուլիսի 28-ին ժամը 20:00-ին հիվանդանոցից ոստիկանության կենտրոնական բաժին հաղորդում է ստացվել, որ ձախ աչքի ակնագնդի այրվածք ախտորոշմամբ բուժօգնության է դիմել մի քաղաքացուհի և հայտնել, թե սրճարանում շշով հեղուկ են լցրել դեմքին։ Մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ նույն օրը ժամը 19:00-ին հյուսիսային պողոտայում 25-ամյա մի երիտասարդ Վարդավառի կապակցությամբ ջրելու նպատակով հեղուկ է լցրել 27-ամյա և 43-ամյա երկու քաղաքացիների վրա, ինչի հետևանքով 27-ամյա քաղաքացուհին ստացել է նշված վնասվածքը։ Ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ ժամը 22:05-ին երիտասարդը հյուսիսային պողոտայի թիվ 1 հասցեի մոտից բերման է ենթարկվել բաժին և տվել խոստովանական բացատրություն։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, նախապատրաստվում են նյութեր։ Հայաստանից Օմսկ ուղևորվող միկրոավտոբուսի մասնակցությամբ ճանապարհատրանսպորտային պատահար է տեղի ունեցել Ծյումենի մարզի Իշիմ քաղաքի ճանապարհին, այս մասին հայտնում է Ինտերֆաքս Ուրալը։ Ըստ ճանապարհային ոստիկանության տարածքային կառավարման տվյալների, Renault Logan Magnish-ի ավտոմեքենան և Toyota Magnish-ի միկրոավտոբուսը բախվել են կիրակի երեկոյան։ Ճանապարհատրանսպորտային պատահարի հետևանքով զոհվել է 1 կին եւս 6 մարդ, այդ թվում 15-ամյա պատանի ստացել են տարբեր աստիճանի վնասվածքներ, նշվում է տարածած հաղորդագրությունում։ Ռուսաստանում Հայաստանի դեսպանությունը հայտնել է, որ ճշտում է տեղի ունեցած վթարի շուրջ տեղեկատվությունը։ Գլենդեյլի 27-ամյա բնակիչ Էնթոնի Ղանիմեն բարձրացրել է հայկական Եռագույնն Աֆրիկայի ամենաբարձր լեռան Կիլիմանջարոյի գագաթին։ Ղանիմեն սկսել է բարձրանալ լեռը հուլիսի 11-ին և 8 օր անց հասել է գագաթին։ Այնտեղ բարձունքում նա ծածանել է հայկական դրոշը, որն այդ ամբողջ ընթացքում պահել է իր պայուսակում։